Պողոսյան գողմը։ Պողոսյան գող Արայիկի բնակում է քաղաքանոցը Բազյան 24-6։ 6 հասցեն։ Մեն այդ մեր կրվի օրը ես ու իմ ընկեր Կարենը քաղաք հայլ մեկ բան, հետո եկանք մեր թաղում նստեցինք։ Ձեր թաղում է։ Այդ Սմակ խանութի վերևի նստարին նստեցինք։ Ինձ ասում խոսում բան, ինձ մի խումբ տղեկ եկան անց անվան, ինձ նայելով դեպի մեզ էլ, ինձ արտահայտիչ նայելով էլ, որ հասկացնում էին մեզ էլ նայել բան։ Անցան գնացին, հետո նորից եկան անցան, նորից նայելով բան, ինձ ու հարցրեցին, բա ինչ ես նայում ինչ, ինձ ասեցին, ինչ ես ասեմ, ախպերես, բա իջեք սատ կասեմ, բան, ասի ստեղ ասա, բա չէ իջեք, ասի լավ, գնացեք, եսա կգամ մի 10-15 րոպեից։ Նա իրանք գնացին, զանգեցի իմ ընկեր Արտուրին, Արտուր Բաղդասարյանին։ Զանգեցի, ասեցի ուրեք բանեմ, անուն ինչա, հրապարակենք, ասեցի կարաս գաս մատնարուծի լուս կաֆե մոր կա, հետ կաֆեի խաշմերուկ, մատ իշնենք սատ, պահա, եկավ, թենց ասեմ ովքեր եկան։ Հնարավորինս մարեմասը։ Հա, հեկավ Արտուրը Բաղդասարյան, Արենը Բաղդասարյան, այդ ժամանակ ես ու Կարենն էինք Սիմոնը, Արենը Կարակալպակյան, Արտուրը Հակոբյան, այն էլ 6 հոգով։ Տենց այդ բանկի դիմացով, տենց իջանք, ասի պատմեցի ինչ հայղե բան, իջանք եկանք դրախտ կաֆեի մոտ հասանք, տեսանք, որ տղեկը նավակ կաֆեի, նավակները որ կա, Սադի, այդտեղ են կողմն են, մենք կայնեցինք Արտուրը, մեկ է Հակոբյանը, մեր Հակոբյան Արտուր, մեկ է Արտուր Բաղդասարյան, քայլեցին առաջ, որ կանչեն իրանց, ասեցին գնանք կանչեն գան եկեղեցու մոտ, Արտուրը հետո կես հետ եկավ, Հակոբյան Արտուրը գնաց իրանց հետ քայլեց առաջ, եկավ իջանք եկեղեցու մոտ, խոսացինք, իջանք ավելի ճիշտ եկեղեցու մոտ, ասի հա ախպեր, ասի ես կանչե, բա մտածում եք ձեր քաղաքնա, ոնց ուզեք հետո այս խոսակ բան, ու սենց ձեռը սենց դեմքս բերեց, ես կպավ եմ ատերը դեմքից, մտածեցի խփմա, խփեցի իրան, ու տեղից սկսեցին խփել իրար, սենց տեված երևի մոտ մի 2-3 րոպե, սենց խփինք, նկատեցի, որ կողքս Արտուրն էլ ընկավ, Կարենն էլ ընկավ բան, հետո ճվացին, սխարը դե խփում էին, հետո ճվացին մենթերը բան, բոմբի նման ամեքս մի կողմ փախանք։ Ուղղակի բջային է կորսում է մանկամանքը, կորսում է ինչ ես կարևորը, չես նշել, իմա չգիտես ինչու կարևորեցին նշեցի տվել էին տեղ։ Որովհետև արդեն այդ հարցը տվել էին թե, ինչ ես ասել, դա անդրս տվել նշել։ Չէ, ո Եկոպենք համ են դուք է մոստիկանությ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  Մի անգամ գնացել ենք ցուցմունք տալու։ Ահա, դա արձանագրված դեպի քանի օր է։ Ու եթե չեմ սխալվում, շորերն էլ ցուցմունք տալու օրենք տվել, հետո գնացել ենք այդ ճանաչում։ Սենյակում կայնաց էինք քննիչի, հրթով սաղաները մտնում էին, նայում դեմք, իմ դեմքին, ես եմ մենակ ծնողիս հետ է ժամանական չափ ասել։
Հա, նայում էին այդ օնդը, չգիտեմ իր ստորագրում ինչ։ Ես ասում եմ ճանաչում, հասկացա, դա էլ ավարտվեց։ Այսինքն եթե դես ուսումքը ես հիմա ճիշտ եք ասում, դուք քննիչին ասել եք նաև այլ մանգամանքներ, որ ինքը չի արձանագրել, հա։ Կամ ինքը ինչ-որ վարձանաչեցրել, դուք պատասխանել եք, դա չի արձանագրվել ձեր ուսումքում։ Ճիշտ եք ասում դա, թե չէ։ Ինչն եմ ճիշտ ասում։ Որ ուսումքի մի մասն արձանագրել։ Եթե դուք հիմա ճիշտ եք ասում, որ հերախոսի պահն եմ ճիշտ ասում, ճիշտ եմ հերախոսի պահ ասում, բայց չեմ հիշում գրել, եթե հարցրել ա գրած եք ունի, չեմ հիշում էլի կոնկրետ ոնց եղավ հարցրել, չար թե ես պատմեցի, այդ արդեն չեմ հիշում։ Ես ուզում եմ անդրադառնալ հերախոսի քննիչի քո հայտնելու հաստատ նախագահը հաստատեց, չպատասխանեցի, մեղադրողը հաստատեց, չպատասխանեցի, ժողովի ներկայացուցիչի ներկայացուցիչը հաստատեց, չպատասխանեցի։ Չտարով ինչ-որ բան ես ասում, չեմ հիշում, չգիտեմ, ինչու։ Ես ուզում եմ թիմակես օգնեմ, դու հիշես։ Հեռախոսի մասին հարցը քննիչի մոտ առաջացել է 2012 թվականի դեկտեմբերի 5-ին։ Հեռախոսների վերծանումները արձանագրվել է 13 թվական դեկտեմբերի 5-ին։ Քոնը հիվասելի համարակ։ Հիվասելից վերծանումների ցանկը նաև քո հեռախոսի դուշում ստացել է նոյեմբերի 28-ին։ Կառավարությունը հուշում է, որ քննիչը նոյեմբերի 28-ից հետո պիտի անդրադառնա հեռախոսների հարցին, նաև քո հեռախոսին ցանկին հետ կապված նաև։ Հիմա դու դառնում ասում ես քննիչին, ենթադրաբար հոկտեմբերի 16-ից 25-ից խորան եմ ասել ու չի եղել։ Գործի դառնալությունը հուշում է, որ նոյեմբերի 28-ից շուտ քննիչը քիչ հավանական է, որ անդրադառնալ էլի։ Եթե դու դեկտեմբերի 4-ին բանակ ես մնացել, քննիչը արձանագրել է զննությունը կատարել դեկտեմբերի 5-ին, ո՞նց կբացահայտես, ո՞նց ես դու քննիչին հայտնել ու երբ։ Չեմ հիշում։ Հնարավոր է դեկտեմբերի 5-ին դու իրան ասեիր, եթե դեկտեմբերի 4-ին բանակ էիր գնացել։ Չէ, բանակ գնալուց հետո չեմ հարցակվել։ Ես բանակ ինչ գնացել եմ, առաջին դեպքն է, որ եկել եմ, բայց գործով չէի հարցակվել։ Գոհ, պարզեցինք, որ այստեղ կամ հիմա այս խոսում կամ նախականության ենք, հիմա այս ապրեստում է ճիշտ ստում հեռախոսի տեսակ ամսաթվերով ստացվեց, որ դու ճիշտ չես ասում, ոչ թե պատասխան չունես, խաբում ես հիմա, բոլորին ես խաբում։ Դու նշեցիր, որ Արթուրը կոմանկության ընկերն է, չէ՞, որքան հաճախակի է շփվում իր հետ։ Համարյա ամենօր տեսել ենք իրար։ Նաև ծառայության ընթացքում։ Ծառայության ընթացքում դա հաճախ չի եղել խոսալ, բայց իսկ կապում եք ասենք իրար հետ։ Ծառայության ընթացքում։ Այլ հարմարացնում ենք, ման զանգում ենք։ Դու ես զանգում, թե իրանք չի զանգում։ Իրանք չեն կարծել, ես եմ զանգում։ Ինչ չեն կարել։ Հեռախոս չկա մոտս, քարտս մոտս է, հեռախոս չունեմ։ Ինձ եթե հարմարացնում եմ իմ քարտը ուրիշ հեռախոս մեջ տնեմ, զանգեմ, այդ եմ անում, եթե չէ ուրիշ հեռախոսով տանեմ։ Այսինքն քո քարտը քո մոտա, եթե հարմարացնում ես ուրիշ հեռախոս մեջ տնես, դու կարող ես զանգել։ Այո, կարող, բայց ոսկի համարյա միշտ ուրիշ համարյա եմ զանգում։ Իսկ քո քարտի համար իրանք ունե՞ն։ Այդ իմ քարտի համար շատ շուտ բաց է դիմ համարնա, ուսումնքներ էլ այդ համարս գրած է։ Չես փոխել նկամ համարը։ Չէ։ Այսինքն քո հեռախոս համարը արդեն գիտի, հարցսա է։ Հա, քո հեռախոս համարը գիտի արդեն։ Հա։ Դա դառնում մարդու բանն ասացի, որ քեզանից համար չունի, կապ չի բարձրում։ Հա, որովհետև անհասանելի է համարս միշտ։ Մի բան անհասանելի լինելը, մի բանը համար չունենալը։ Իսկ հա մարդու կյանքը առաջ անգամ երիտասարդ տղա, ով մենթեր բարակասելուց կրմի տեղից փախտումա, թե կուս ծեզուտելով, իր թասիպը մի կողմ դնելով փախտումա, բայց գնում է ոստիկանություն, իրան կանկան են, չեն նկարի, քիչի իր։ Կարած բացած։ Եթե դու մի հատ մենթեր բարակասելով փախել ես, երևի կամ չես սիրում կամ վախում։ Առաջ անգամ գնում ես ոստիկանություն ցույց տալու, ու չես հիշում, որ քեզ նկարել են, թե չեն նկարել։
չեմ հիշում։ Լավ չես հիշում, կարա քոնեկանը ոստիկանությունը ներել։ Դու տվել ես քոնեկանը։ Հետդ նկար ես տալել։ Չէ, ոնց որ չէ։ Ինչ գա, ինչ ասել եմ։ Չէ, հիմա այս բանը ինչ ես հիշում։ 6-ով գնացի, թե 5-ով գնացի Արթուր Արենը Բաղդասարյան։ 6-ով գնացին, ես հիշում եմ, որ 6-ով եք գնացի։ Դու այդպես ես։ Ես այդպես եմ հիշում, բայց թե ով ինչ ասի, այդ արդեն չեմ կարող այդ հարցի պատասխանը։ Ես չեմ ասում դու պատասխանի, թե ինձ արել է կարագրապակյան, ինչու է այդպես ասել։ Իմ հարցը հետևյալն է։ Հնարավոր է, որ արել է ճիշտ չի ասում կամ դու լավ չես հիշում։ Որ ես լավ չեմ հիշում։ Լավ չես հիշում, կարող է 5-ով եք գնացել, հետո Արթուր Արեն Բաղդասարյանը միացել է ձեզ։ Չէ։ Դու միանշանակ բնդում ես, որ 6-ով եք։ Մարտի 31-ին ժամը 12:20-ից 12:30-ին դատական հստակ հայտարարություն